Հավ էր նստած վարչապետի աթոռին։ Հավ էր նստած, կրկնում է։ Իր մեղավորությունը կա։ Այսինքն, ինչ է նշանակում, երկրի ղեկավար նստես, ասես, բա գիտեք, եսի սխալ է զեկուցել, սու 30-ը առել են, դե ես ինչ կապ ունեմ, ինձ ասեցին, էսի լավ բան է։ Լավ բաներ էր խունուման չուրախանար Տոնոյան Դավիթի հետ սեպտեմբեր 21-ին։ Մանկական խաղալիք չդարձներ սու 30-ը։ Մանկական խաղալիք չդարձներ, այսինքն լավ, ես որ ռազմական գործից հեռու եմ, ռազմական գործից ես հեռու եմ, բայց եղել եմ Երկիր մեդիայի լուրերի տնօրեն, երբ որ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը Նիկոլի ստատուսն է վերցնում եւ տարածում, սու 30-ները անցան մարտական հերթապահություն, գրում եմ Շուշան ջան, ամոթ է, կծաղրեն Ադրբեջանում ձեզ։ Սրանք նույնիսկ հրթիռ չունեն, մարտական հերթապահություն չեն կարող իրականացնել։ Դե ասում է, դե պարոն Մանուկյան, պատասխանել է պարոն Մանուկյան, վարչապետն է գրել։ Ասում վարչապետը տանգրագետ է։ Դուք էլ պաշտպանության նախարարության պաշտոնատար անձիկ եք։ Ես մի դրվագն եմ ասում։ Պատերազմի առաջին օրը 3 ժամ հետո անտերը, 3 ժամ հետո, մեկ է տենում եմ Նիկոլ Փաշինյանը տեխնիկայի տեղաշարժն է վիդեո դրել իր բաներ, բանաստեղծությունը դնելով։ Զանգել եմ Արծրունին, ասում, լսի, դուք եք ասում, որ զորքերի տեղաշարժի վիդեո չդնեք, Նիկոլը զորքերի տեղաշարժի վիդեո է դնում։ Նոր չգիտեմ ոնց էին ասել, ջնջել է։